Միայն Լինսով վերանորոգել ու կահավորել են 13 թատրոն, համերգասրահ, 7 թանգարան, ցուցասրահ, 9 տուն-թանգարան, պատմամշակութային 4 համալիր, օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոն, ազգային պատկերասրահ, մատենադարան, Սունդուկյան մայր թատրոն եւ այլ եւ այլն։ Ընդ որում, մեկը չէին անում, հետո մյուսը, միաժամանակ արվել է մի քանի ծրագիր։ Այս ամենին զուգահեռ 2001 թվականից Գյումրու ու Սպիտակի վերականգնումն է սկսել։ 9 բալ սեյսմակայուն շենքեր են կառուցվել։ 149 շենք, 3674 բնակարան։ Չէ, մեկ անգամ էլ ասեմ, 149 շենք, 3674 բնակարան։ Այսինքն 88-ի երկրաշարժից տնազրկված 3674 ընտանիք պետության կողմից բնակարան է ստացել։ Դա միայն Գյումրիում ու Սպիտակում չէ, որ կառուցել ու տվել են ժողովրդին։ Ստեփանավանում էլ, Վանաձորում էլ, Գուգարքում էլ, Ախուրյանում էլ։ Շենքերին զուգահեռ այդ քաղաքներում թաղամասեր ձևավորվեցին, հրապարակներ, փողոցներ սարքվեցին, բարեկարգվեցին։ Ու ուշադրություն, այդ ամենը ընդամենը 45 միլիոն դոլարով։ Սկզբում հատկացվել էր 15 միլիոն դոլար։ Տեսան, որ արդյունքները գոհացնում են, Լինսի հիմնադրամը գումարներն ավելացրեց մինչև 45 միլիոն դոլար։ Տները տվել են անգամ կահավորված ու ջեռուցման համակարգով։